Ես այս հավաքը ինչ որտեղ կարծում եմ ազգային ժողովում կուտակված այդ ուսապարկերի այլ ընտանգային հանդիպումը ազգին նվիրված մարդկանց հետ միասին։ Սա առաջնային արձանագրումն եմ կարծում եմ։ Ես կարծում եմ նաև եւ շատ ընկերներին հորդորել եմ, որ երբևէ մենք չփորձենք այս իշխանություններին բնութագրել ապաշնոր գիտակցության առումով թույլ անխեղ անձիկ։ Բացարձակապես մենք այս անձանց պետք է բնութագրենք մեկ բառապաշարով՝ դավաճան, գործակալական ցանց։ Եթե մենք հաշվարկում ենք նրանք 18 թվականից, որ եկան եւ ինչ արեցին, եւ հիշողության կորուստ չունենան, կտեսնենք, որ նրանք քայլ առ քայլ եկան։ Քայլ առ քայլ եկան, բանակը կործանեցին, բանակը վարկաբեկեցին, գեներալներին վարկաբեկեցին, հայ գրականությունը, հայոց պատմությունը վարկաբեկեցին, հասցրեցին Հայաստանին պատերազմի, երիտասարդներին 5000 եւ ավելի զոհեցին, 12000 եւ ավելի հաշմանդամ թողնելով։ Եվ այս պայմաններում մենք սրանց համար ենք, որ դրանք ապիկար են, ապաշնոր են, ես կարծում եմ դա բառացի սխալ քաղաքականություն է։ Սրանք ռեալ դավաճաններ են։ Եվ երբ եւ նաեւ ես իմ գործընկերոջը կառաջարկեի եւ խնդրեի նման հայդենանվեր դալիճում Նիկոլ Վովայի Փաշինյան անունազգանունը չասել։ Կա ապիկար ստահակ, ազգակործան ստահակ, եւ այդ բառերը պետք է ուղիղ ասել, չվախենալ։ Մենք հիմա ասում ենք, եկեք ռազմավարական ծրագրեր գրենք, խելամիտ բանը պետք է գրել։ Գուցե նաեւ շատեր ունեն դա ձեռքի տակ։ Բայց սիրելի բարեկամներ, մենք շատ ենք մեր գործընկերներով խոսում, եթե մարդու տունը հրդեհվում է, պաժառ է ընկել, ինչ մտածում է, թե տունը ինչպես վերանորոգի, չէ՞ որ առաջին հերթին մտածում է պետք է հրդեհը հանգցնել։ Մեր առաջին գործը պետք է լինի սրանց արագ հեռացումը։ Դա բոլորիս հայտնի է, նրանց բոլոր դավաճանական քայլերը, ամեն ինչ ասվել է, բոլոր հայհոյանքները տրվել են, մեկ քայլ է մնում, մենք կարողանանք գտնել եղանակը սրանց հեռացնելու համար։ Վլադիվաստոկում Ռուսաստանի նախագահը հայտարարում է, որ եւ խելամիտ է հայտարարում, որ Լուգանսկի, Դոնեցկի Ղրիմի բնակչությունը լեգիտիմ իրավունք ուներ ինքնորոշվելու։ Եվ այդ ժողովրդը ինքնորոշվելու իրավունք ունի առանց պետության իշխանության թույլ տվության եւ համաձայնության։ Եվ այս ստահակը մեկ բար չի բարձրացնում, որ առավել ակնհայտ է Ղարաբաղյան խնդիրը։ Ինքնորոշման մասին մեկ բար չի ասում։ Եվ էլ ինչ են կարծում սրանից, մենք նոր բան ենք ստանալու։ Մենք հիմա ասում ենք, իշխանությունները սա չեն անում, նա չեն անում, բանակը չեն վերականգնում, մեկ փափուշ չեն գնում։ Ումից ենք մենք սպասում։ Սպասում ենք այս ազգակործան ստահակները, որպեսզի բանակը վերականգնեն, որպեսզի հայրենիքի ժողովրդի արժե համակարգը, որ կոտրեցին, վերականգնեն դրան։ Ասում ենք գնանք մարզեր։ Լավ, մարզեր գնալուց ինչ ենք պատկերացնում, ինչ պետք է անել մարզերում։ Հավաքվել ամեն գյուղում մարդկանց հետ խոսել, մենակ խոսել։ Բազմիցս ասել եմ, նրա գիրքը պետք է տալ դրա աղջիկները ընթերցեն։ Ես ասել եմ, այդ գրքից պետք է քաղվածքներ անել, այդ քաղվածքները թռուցիկի վերածել եւ բաժանել հատկապես գյուղական շրջաններում, որ մարդիկ հասկանան, թե ով է իշխանության գլխին բազմել, որ հասկանան, որ նա իրենց ընտանիքներն է կործանում, իրենց երեխաների ապագան է կործանում։ Եվ հիմա մենք խոսում ենք Հայաստանի ու Արցախի անվտանգային խնդիրների մասին։ Սիրելի բարեկամներ, Արցախի անվտանգային խնդիրը քանդվեց եւ կործանվեց 18 թվականից սկսած, երբ եւս Արցախում սկսեցին Արցախ-Հայաստանցի տարբերակումները տարածել։ Հիմա Արցախի ժողովուրդը, ես բազմիցս եղել եմ Արցախում, բացարձակապես հույս չի կապում Հայաստանի հետ եւ օբյեկտիվորեն ճիշտ է անում։ Այսօր Հայաստանի իր անվտանգության մասին չի կարողանում մտածել եւ ինչ Արցախի անվտանգության մասին է մտածելու։ Դրանց հույսը այսօր մնացել է ռուսական խաղապահ ուժերը։ Բայց այսօր նոր կարծացին, որ Կարմիր Շուկայի ու Թաղավարդի հատվածում 30 րոպե կրակոցներ են հնչել։ Եվ սա եւս խնդիր է, այսինքն ինչի՞, սամանը խաղապահ ուժերը գտնելով այնտեղ կրակում են։ Եվ այս իշխանությունները որպիսի միջոցներ ձեռնարկեն, ամեն մեղքը գցում են ռուսական խաղապաների վրա։ Կարծես թե հետևյալն է դառնում. դու քո տունը չես պաշտպանում, հարևանիդ ասում ես, ինչի՞ չի գալի իմ տունը պաշտպանելու։ Մենք այս բոլոր հարցերի լուծումը բացարձակապես մեկ ճանապարհով կարող ենք ունենալ։ Կարող ենք ունենալ մեր միասնականությամբ։ Հիմա նաև քննադատենք ընդդիմադիր շարժումներին, ընդդիմադիր հայացներ ունեցող անձանց քաղաքական գործիչներին։ Եվ ի՞նչ ենք անում։
ոչ թե պետք է քննադատել, այլ նստել երկխոսության եւ վերաբերում խել-խել գիտալ ոնց անենք օր առաջ ազատվենք սրացից։ Փակ հանդիպումը մեկ գաղափար պետք է ունենա։ Ելքերը ու ճանապարհները սրանց օր առաջ հեռացնելու։ Ես այլ ճանապարհ չեմ տեսնում։ Եվ հակառակը արդեն բավական է։ Մենք մտածենք սահմանադրական եղանակով։ Սահմանադրական եղանակով այս տահակները չեն հեռանալու։ Միջազգային կոնվենցիաներով հաստատված փաստաթուղթ է, եթե մի իշխանություն չի արտահայտում, չի պաշտպանում իր ժողովրդի շահերը, գործում է հակառակ ժողովրդի խնդիրների շահերը։